Շնորհակալություն, պարոն Կոնջարյան, խնդրում եմ պարզաբանեք, ես ճիշտ եմ հասկացել, որ խնդիրը մեր ընդդիմադիրների ոչ այնքան բուն տեքստի բովանդակությունն է եւ նպատակահարմարությունը, այլ այն է, որ այս նիստը նախաձեռնել է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Ես կդժվարանամ ամբողջությամբ բացահայտելու ընդդիմության գործողությունների տրամաբանությունը, որովհետև անկեղծ ասած ես շատ հաճախ նկատում եմ, որ բանականության եւ ընդդիմության հարաբերությունները գնալով ավելի են, ուրեմն, բարթանում, ես չեմ կարող բացատրել, բայց ամեն դեպքում իրենց հրապարակային հայտարարությունները եւ գործողությունները էականորեն հակասում են իրար եւ փաստացի հետեւյալ պատկերն է ին տպավորությամբ ընդդիմության գործողությունների հիմքում։ Եթե դուք չեք համաձայնվում մեր ուլտիմատումային պահանջներին, ապա մենք կթողենք եւ կգնանք։ Սա պարզ, եթե գրոտեսկ անենք, ապա դա է, հա, տվեք մեզ մեր ուզածը, հակառակ դեպքում մենք կցատկոտենք, ոտքերը գետնին կխփենք եւ դուրս կգանք, կհեռանանք եւ դուք կմնաք մենակ։ Հա, այս տրամաբանության մեջ, որը ես համարում եմ անկեղծ ասած քաղաքական ինֆանտիլություն։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Այդ դեպքում խնդրում եմ մի քիչ պարզաբանեք այդ ուլտիմատումը ինչու՞ էր կայանում, էլի, եթե մեր իրանց ուզածը որն էր, որ ըստ երևույթի մենք փաստացի կոմպրոմիսի չեն գնում իրանց հետ։ Ես, պարոն Գաբրիելյան, եթե հիշում եք նախորդ նիստի ժամանակ եւ դրան նախորդող նիստերի ժամանակ, ընդդիմությունը բերում է հայտարարությունների նախագծում ներառում են ձևակերպումներ, որոնք որ այս պարագայում չեն տեղավորվում Հայաստանի Հանրապետության կողմից իրականացվող պաշտոնական արտաքին քաղաքականության գործիքակազմերի մեջ, դրանք իրենց բնույթով կարող են ոչ թե օգնել գործին, այլ ավելի վնասել, կենցաղային լեզվով ասած աչքի ունքի տեղը աչքնել, վնասել, եւ ես ընդհանրապես զարմանում եմ այս համառության վրա, երբ մենք անընդհատ բացատրում ենք, որ ձեր քայլերը եւ նպատակադրումները կարող են որոշ պարագաներում վնասել եւ ամեն անգամ իրենք նույն տրամաբանության փորձում են նույն գործողությունները կատարել, սա արդեն անկեղծ ասած հերույ է պատահականություն լինելու կամ պարզապես իրավիճակը չհասկանալու, ուրեմն, իրավիճակից, եւ ըստ էության ուլտիմատումային տրամաբանությունը հենց դրա մեջ էր կայանում։ Հարգելի գործընկերներ, ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ, բոլորի կարծիքի նկատմամբ, թույլ տվեք մի փոքր կարծիք էլ ես ասեմ, կարծում եմ շատ ավելի կարևոր կլինի, որ մենք հիմա քննարկենք այն նախագիծը, որը որ առաջարկվել է, եւ ընդդիմության օրակարգը, որը որ բոլորին արդեն իսկ պարզ է, այդ ըստիս իզուր ժամանակի վատնումն է, ներողություն եմ խնդրում, սա զուտ իմ կարծիքն է, այնուամենայնիվ խնդրեմ Վիգեն Խաչատրյան, համեցեք պարոն Խաչատրյան։